Ողջույն, 24 TV-ին շարունակում է աշխատանքը, տաղավարում այսօրին հյուրն է Հայաստանի Հանրապետության մշակույթի նախկին փոխնախարար Կարեն Արիստակեսյանը։ Բարև ձեզ, պարոն Արիստակեսյան, շնորհակալ եմ հյուրընկալվել համար։ Ես եմ շնորհակալ հյուրընկալության համար։ Դուք որպես մշակույթի նախկին փոխնախարար մի շարք օրենքների, նորմատիվ իրավական ակտերի, հայեցակարգերի հեղինակ եք, համահեղինակ եք, ունեք մշակութային ոլորտում բազմամյա աշխատանքային փորձ, ծանոթ եք, տեղյակ եք ոչ միայն Հայաստանի մշակույթի օրենսդրությանը, այլև այլ պետությունների մշակութային օրենսդրությանը եւ նաեւ մշակութային միջազգային ակտերին, ինչ կասեք, ինչպիսին է այսօր Հայաստանի մշակութային օրենսդրությունը։ Այս օրենսդրությունը նախապատմություն ունի եւ պիտի մի փոքր ավելի վաղ անցյալից սկսենք։ 2002 թվականին է ընդունվել մշակութային օրենսդրության հիմունքների մասին օրենքը որպես հիմնական օրենք։ Ես մշակույթի նախարարությունում աշխատել եմ 97-ից մինչեւ 2004-ի հունվար։ Եվ այս ընթացքում, երբ աշխատում է, զբաղված եմ եղել միմիայն մշակութային օրենսդրության ուսումնասիրությամբ տարբեր երկրների եւ երբ 97-ին եկա, դեռևս փոխնախարարներական նախկին, որ հետո փոխվեցին, եւ այդ ժամանակահատվածում փորձում էին գրել մշակույթի մասին օրենք։ Իհարկե, մշակույթի մասին օրենք ունենալը ապագայի հարցեր եւ փորձելով հասկանալ օրենսդրական մեխանիզմները, մենք որոշեցինք գրել շրջանակային օրենք մշակութային օրենսդրության հիմունքների մասին, որը հիմնադրույթները բոլոր օրենքների վերաբերյալ, իհարկե դա գրելուց մենք ուսումնասիրել ենք նաև այն ոլորտային օրենքները, որոնք հետագայում պիտի լինեին։ Ասան, որ մշակույթի ոլորտում շուրջ 10 օրենք էր նախատեսվում ունենալ եւ ավելի քան 70 ենթաօրենսդրական ակտ։ Այսօր ունենք այս օրենքից հետո օրենքներ, որոնք պարզապես չեն աշխատում եւ նախկինում ընդունված եւ 12 թվականին գրադարանների եւ գրադարանային գործի եւ պապտադիր օրինակի մասին, մշակութային արժեքների արտանման ներմուծման մասին։ Այսինքն, եթե գնահատելու լինենք մեր մշակութային օրենսդրությունը, մենք օրենքներ ենք գրում եւ չենք հետեւում կամ չենք կարգավորում ամբողջությամբ։ Հենց այս պահին հիշեցի գրականագետ Մարկ Նշանյանի խոսքը, որն ասում էր, որ մենք սիրում ենք պետության տեսլականը, բայց իրականում պետությունը չենք սիրում եւ երազներով ապրող ժողովուրդ ենք, դրա մասին գիտեն նաեւ օտարները, եւ դրա համար մեզ զգացմունքային լինելը մեզ խանգարում է գուցե նաեւ պետություն կառուցելիս։ Օրենսդրությունը այս իմաստով շատ չի փայլում։ Իհարկե, ես չեմ կարող չասել, որ մշակութային օրենսդրության հիմունքների մասին օրենքը նոր լրացումների կարիք ունի, բայց այն փոփոխությունները, որոնք որ փորձում են այսօր կատարել, դրանք բացարձակապես կապ չունեն իրականության հետ եւ քանդելու են օրենսդրական դաշտը։ Հիմա այսպիսի օրենսդրական դաշտի պայմաններում այսպիսի փոփոխությունները կամ մեր իրականության մեջ այս զարմանալի արտահայտությունները, որոնք հնչում են, այլևս զարմանք չեն առաջացնում, ոչ էլ ծիծաղ են առաջացնում, որը շատ տխուր եւ վտանգավոր է։ Գուցե առաջ անգրագիտության կամ ոչ գրագիտության, ոչ գրագետ խոսքի վրա մենք նաև ծիծաղում էինք ավցուն կոտվելու աստիճան, բայց հիմա շատ տխուր ենք եւ շատ տխուր իրավիճակում ենք գտնվում։ Փորձեմ խոսել մշակութային օրենսդրության հիմունքների մասին օրենքում առաջարկվող փոփոխությունների մասին։ Կաշխատեմ համառոտ լինել եւ շատ տերմիններ կամ բան չօգտագործել, որպեսզի հետաքրքիր լինի, գտնեմ այս փոփոխությունների փաթեթը։ Ահա։ Հիմա առաջին, մենք ժամանակին քննարկում ունեցանք թանգարանների օրենքի մասին, որը փետրվարին ընդունվեց ազգային ժողովի կողմից երկրորդ ընթերցմամբ եւ ապրիլի 1-ից մտել է ուժի մեջ։ Դրան ժամանակ Իդրաֆտում էլեկտրոնային հաղթակում դրված էր այս օրենքում փոփոխությունները, մինչ օրս դրված է եւ 3 կողմ 10 դեմ է, այսինքն 77% դեմ էր
եւ ընդհանրը 10%-ը կո։ Հիմա եթե մենք իդրաֆտում օրենք ենք դնում եւ չենք նայում եւ ձևական է դա, ավելի լավ է չդնենք։ Եթե մենք չենք լսելու միմյանց, ավելի լավ է շարունակենք այդպես քանդել մեր օրենսդրությունը մշակութային դաշտը եւ մյուս ոլորտները, եթե պիտի լսենք, իսկ լսելու կարողությունը ես համարում եմ մարդուց ամենամեծագույն ունակությունը եւ խելքի նշան։ Եկեք լսենք միասին։ Ինչ փոփոխություններ նախատեսեք։ Ուրեմն դուք տեսեք, նախ ուժը կորցած է ճանաչվում գործող օրենքի մինուպե կներեք, ուրիշ թող դուք։ Գործող օրենքի երկրորդ հոդվածը, որը վերաբերում է պետական մշակութային քաղաքականության կազմակերպմանը։ Դեռևս 2023 թվականին մշակույթի նախարարությունը կառավարության որոշմամբ հաստատել է մշակույթի պահպանության, տարածման եւ զարգացման 2023-27 թվականների ռազմավարություն եւ դրա գործողությունների ծրագիրը կառավարության որոշմամբ։ Օրենքի այս հոդվածում նշվում է, որ Հայաստանի Հանրապետությունում պետական մշակութային քաղաքականությունը կազմակերպում է մշակույթի պահպանման, տարածման եւ զարգացման պետական, տարեկան եւ ամյա հեռանկարային ծրագրերը, որոնք որպես օրենք Հայաստանի Հանրապետության կառավարության ներկայացման փաստաթում է Հայաստանի Հանրապետության ազգային ժողովը։ Դուք գիտեք, որ կրթության ոլորտում, կրթության մինչև 2030 թվականի ծրագիրը հաստատված է որպես օրենք։ Հիմա այս փոփոխությամբ մենք նախկինում կառավարության որոշման փաստաթված ծրագիրը, որը ըստ էության խախտում է գործող օրենքի, այս օրենքի փոփոխությունները հետադարձ ուժ ենք տալիս եւ օրինականացնում ենք։ Ինչ համար հարց է առաջանում։ Ինչու պետք է կրթության ոլորտում մինչև 2030 թվականի ռազմավարությունը եւ գործողությունների ծրագիրը օրենքով հաստատվեն եւ մշակույթի ոլորտում ոչ։ Հարց է. Ինչու ենք փոխում անմիտ տեղը։ Ասեմ թե ինչու, իմ կարծիքը ասեմ, որովհետեւ մենք մշակույթի ոլորտում պետական մշակութային քաղաքականության մասին նույնիսկ իրենց գրած ռազմավարության մեջ կենացների մակարդակով ենք խոսում եւ այնպիսի ավելորդ բարեր կան, որ զարմանք են հարուցում եւ կապ չունեն պետական մշակութային քաղաքականության հետ։ Ոչինչ որ խիստ եմ ասում, ոչինչ որ կարող են նեղանան, բայց մի օր պետք է ասել եւ պետք է, ուրեմն, մշակույթի ոլորտը, մշակույթի օրենսդրությունը, ինչպես ընդունված էր ասել հայոց լեզվի համար, որբի գլուխ չէ, որ ով ուզենա դալլակություն սովորի։ Հիմա պետք է մոտեցումները փոխվեն։ Երկրորդ խնդիրը վերաբերում է այսպես կոչված իրենց բառով ասեմ ինքնազբաղ ստեղծագործողներին։ Նախկինում գրել էին ֆրիլանս, այսինքն ազատ, ազատական, ազատ ստեղծագործող։ Ես ինչ որտեղ ավտահետվել եմ բանով եթերի ժամանակ, հիմա փոխել են, որ այդ ինքնազբաղը անգլերեն տերմինն են օգտագործում, self-employed artist, որը սարկած է իհարկե, բայց այդ ինքնազբաղը դուք հավանաբար բանասեր եք, դա նույն ինքնագործն է։ Պարզապես ռուսերենից կամ անգլերենից ուղիղ թարգմանությամբ ստացել են ինքնազբաղը։ Բայց խնդիրը ամենևին էլ նույնիսկ թողնենք այդ ինքնազբաղը, այս օրենքում կարգավորված է ստեղծագործական եւ մշակութային գործունեությունը եւ ստեղծագործական աշխատող հասկացությունը։ Այսինքն ստեղծագործական աշխատող ով է, մշակութային արժեքներ ստեղծող կամ մեկնաբանող ֆիզիկական անձը։ Իսկ որն այդ ստեղծագործական գործունեությունը ինչ հիմքով է իրականանում, սիրողաբար եւ մասնագիտորեն։ Այսինքն այս ինքնազբաղ ստեղծագործողին մեջտեղ բերելով եւ հետագայում չկարգավորելով եւ չունենալով կարգավորումների դաշտ, որը շատ մեծ է դառնալու եւ խոչընդոտներ է հարուցելու տարբեր հարկային օրենսդրության մեջ, աշխատանքային օրենսդրության մեջ։ Եվ բացի այդ ասեմ, որ ինքնազբաղ ստեղծագործողի հասկացությունը սխալ է ձևակերպված։ Հավանաբար չգիտեն, առաջարկում եմ կարդալ ՅՈՒՆԵՍԿՕ-ի հանձնարարականը 1980 թվականի հոկտեմբերի 27-ի ստեղծագործական աշխատողների դրության մասին, որտեղ որ սահմանված է, թե ինչ բան է ստեղծագործական աշխատողը։ Ստեղծագործական աշխատողը պարտադիր չէ, որ լինի այս կամ այն ստեղծագործական միության անդամ։
Հիմա այս փոփոխություններն ինչու են արում։ Սա դիմացության արդյունք է, թե այն ինչ որ մշակված է պետք է փոփոխվի։ Ինչ որ կանխակալ հայացք կա, որով փորձում են ընթանալ, բայց այս փոփոխությունները այնպես է ստացվում, որ գուցե ուզում ենք լավ բան անել, բայց ստացվում է վատը։ Ես չգիտեմ, թե ինչ են անում, բայց այսպիսի փոփոխությունները չեն նպաստելու ամենևին մշակութային գործունեության, մշակութային քաղաքականության համակարգվածությանը եւ նպատակայնությանը, այսպես ասեմ։ Հիմա ուրիշ մի բան փորձենք տեսնել, ամենակարևոր խնդիրները, որոնք որ ես ասացի, դրանք են։ Այսինքն գրվում է, որ օրինակի համար ստեղծագործական ազատ ստեղծագործողը, ինքնազբաղ ազատ անկախը չի կարող լինել որևէ միության անդամ, ստեղծագործական։ Սա աբսուրդ է։ Կարող է լինել միության անդամ ըստ միջազգային նորմերի, եւ դա անպայման կարող է դու չունենաս հիմնական կրթություն, հա, մասնագիտական, բայց ստեղծագործես եւ լինես ստեղծագործական միության անդամ։ Արդյոք Հայաստանի Հանրապետությունում հասարակական կազմակերպությունների մասին օրենքը, իսկ ստեղծագործական կազմակերպությունները կազմակերպային իրավական կարգավիճակով հասարակական կազմակերպություններ են, որոնք ունեն իրենց առանձնահատկությունները եւ անպայմանորեն պետք է կարգավորվեն ստեղծագործական աշխատողների եւ կազմակերպությունների մասին օրենքով, ինչու պետք է ստեղծագործական աշխատողները չունենան, չանթամակցեն։ Երկրորդը հեղինակային իրավունքի Բեռնի կոնվենցիան, Ժնևի կոնվենցիան եւ Հռոմի կոնվենցիան մատնանշում են, թե ովքեր են ստեղծագործական աշխատողները, եւ պետությունը այս դեպքում պետք է անպայմանորեն սահմանի ցանկ ստեղծագործական աշխատողների եւ Հայաստանի Հանրապետության աշխատանքային օրենսգրքում կարգավորի համապատասխան փոփոխություններ իրականացնի։ Բացի դա, այստեղ խոսք է գնում ելույթավճարների մասին, չնմանում ինչերի մասին, ատեստավորման մասին։ Ասեմ, որ այս օրենքը հիմնադրույթներ են, եւ կոնկրետ ոլորտային կարգավորման հարցերը պետք է կարգավորվեն առանձին ոլորտային օրենքներում։ Այստեղ կան նաեւ փոփոխություններ, որոնք պետք է լինեն ոլորտային կարգավորման օրենքներում, այսինքն թանգարանների օրենքում, արխիվային գործի մասին օրենքում, գրադարանների մասին օրենքում, եւ պետք չէ այս օրենքի բնույթը խաթարել, եւ ճիշտ ասած շատ մեծ դժվարություն իրենից չի ներկայացնում ճշտել իր վերջով ստեղծագործական աշխատողի իրական գոյություն ունեցող սահմանումները։ Եվ մյուս օրենքը, որը որ վերաբերում է, ես չեմ ուզում շատ մասնագիտական բաներով ասել, որովհետև ժամերով կարող ենք խոսել։ Մյուս օրենքի փոփոխությունները վերաբերում են մշակութային արժեքների արտահանման եւ ներմուծման մասին օրենքին։ Այստեղ այս օրենքը դեռևս 2004 թվականին է ընդունվել, եւ միանգամից ասեմ, որ օրենքը բոլորովին ամբողջությամբ գրեթե չի համապատասխանում Փարիզի 1970 թվականի կոնվենցիային մշակութային արժեքների ապօրինի ներմուծման, ապտահանման եւ սեփականության իրավունքի փոխանցումը արգելելու մասին այս կոնվենցիային, այս խնդիրները նոր չեն, բայց ես փորձեցի հասկանալ, թե ինչու են այս փոփոխությունները կատարվում այս օրենքում։ Այս օրենքում էլ մտցրել են հասկացություններ, մասնավորապես եզրակացություն, լիցենզիա եզրակացություն մշակութային արժեքների ապտանման իրավունքի եզրակացություն թույլատրող փաստաթուղթ, որոնք շփոթ են առաջացնում։ Եվ բացի դա, Փարիզի կոնվենցիայի 6-րդ հոդվածն ասում է, որ արտահանման եւ ներմուծման դեպքում, խոսքը վերաբերում է մշակութային արժեքին, պետք է լինի նույն վկայականը։ Այդ վկայականը իդեպ նաեւ պետք է լինի խիստ հաշվառման փաստաթուղթ եւ որոշակի շերտով պաշտպանիչ շերտ ունենա։ Այս բոլորը, եթե մենք փոխում ենք կամ այստեղ բարեր ենք փոխում, մենք մեր քաղաքացիները բավարար կարող են ունենալ պրոբլեմներ մշակութային արժեքների ապտահանման հետ կապված։ Այստեղ էլ հիմնական խնդիրը սա է, կարծում եմ, ի թիվս այլ փոփոխությունների, որոնք
այդքան էլ էական չեն։ Ի դեպ, կառավարությունը նաև առաջարկում է մշակութային օջախների անվան ազգային բառը փորձել պետականի եւ մշակութային, այո, եւ մշակութային օրենսդրության հիմունքների մասին օրենքում համապատասխան փոփոխությունների նախագիծն արդեն ներառվել է ազգային ժողովի լիագումար նիստերի օրակարգում, ինչ կարծիք ունեք, ինչու է նման ձեռնության փանդես գալիս։ Այդ փոփոխությունը արվում է մշակութային օրենսդրության հիմունքների մասին օրենքում։ Այդ փոփոխությունը բացարձակապես կապ չունի իրականության հետ։ Հիմա ես ձեզ կասեմ, բայց առհասարակ նպատակը որն է այս ամենի, ազգային առանց ազգային բարեփոխումը, որովհետև ազգային իրենց խփտնեցնում է, բայց ես ձեզ ասեմ, մենք ունենք պետական ոչ առևտրային կազմակերպությունների ենթադրենք, այսինչ գրադարան, պետական գրադարան, պետական ոչ առևտրային կազմակերպություն, ոչ ասած երկրորդը, պետության մեջ սա կարգավիճակի առանձնահատկությունն է։ Ազգային գրադարանը այլ կարգավիճակ ունեցող գրադարան է, քան հանրային գրադարանը։ Սա եւ բնույթ է, եւ կարգավիճակի առանձնահատկություն։ Հիմա այստեղի հիմնավորման մեջ գրել են, որ պետք է մարզային գրադարանը գործի, ես չեմ ուզում կարդալ, որովհետեւ մարզի տարածքում մարզային պետական լինի, չգիտեմ, համայնքային լինի, եւ այս առումով ուզում ենք փոխել այս պետական բառը։ Սա անհեթեթություն է, որովհետև ասեմ ձեզ, ըստ էության, ինչպես են հիմնադրվում կազմակերպությունները, ըստ սեփականության ձևի, պետական, ոչ պետական, այդ թվում նաև համայնքային, եւ ըստ տարածքային կառավարման, մարզային, համայնքային եւ հանրապետական։ Հիմա եթե ինչ-որ մեկի այսպես անվան մեջ մենք օգտագործենք հանրապետական բառը, կարող ենք մարզայինն էլ կարող ենք օգտագործել նաև պետականը, բայց սա տարածքային, վարչատարածքային բաժանման առումով պետք է օգտագործես, եթե ուզում ես, բայց ազգային բառը, որը եւս հանրապետական է, ազգային գրադարանը, ազգային թանգարանը, սա հանրապետական լինելով ունի իր առանձնահատուկ կարգավիճակը, եւ այստեղ այս օրենքում փոփոխություն անելով ազգայինը փոխարինելով պետականով, այնտեղ կան նաև դրույթներ, որոնք ամբողջությամբ խաթարում է այս պետական բառի օգտագործումը, լավ չեն նայել, եւ սա եւս անհեթեթ փոփոխություն է։ Այս ասում եք, ինչու համար են անում այս փոփոխությունները։ Պատասխանեմ, թե ինչու համար են անում։ Ուրեմն թանգարանների մասին օրենքը, երբ որ քննարկվում է, այնտեղ ապճեպ ավելացվեց, թեպետ մշակութային օրենսդրության հիմունքների մասին օրենքում կա հիմնադրամի մասին հոդված, մշակույթի զարգացման հիմնադրամ ստեղծելու։ Դա այդ հիմնադրամը այս մշակութային օրենսդրության հիմունքների մասին, քանի որ հեղինակ ես եմ գրել այդ հիմնադրամի մասին, բայց բացի դրանից մշակույթի նախարարը կարծեմ հրապարակ թերթում անդրադարձել էր, որ այս հիմնադրամը կամ մենք պիտի փոխենք սա բովանդակությունը, հավելյալ բովանդակություն առաջարկենք։ Այս հավելյալ բովանդակությունը նշանակում է թանգարանների գործառույթները, թատերահամերգային կազմակերպությունների գործառույթները, վերցնել եւ կենտրոնացնել միտեղ, որի իրավունքը չկա, որովհետեւ իրավաբանական անձի իրավունակությունն է խախտվում, իրավաբանական անձի օրենքներին եւ նորմատիվ իրավական փաստաթղթերի համապատասխան պետք է կարողանա ունենալ իրավունքներ եւ պարտականություններ։ Բացի դա, ի վերջո այսօր մշակույթի նախարարությունը թանգարանները կարգավորում է մեկ կենտրոնից, ըստ ռազմավարության սա արվում է, որպեսզի արդյունավետ կառավարվի։ Ինչու՞ մշակույթի նախարարությունը արդյունավետ չի կառավարում այս ամենը։ Եվ բացի դա, այստեղ կա մոլուցք գումար աշխատելու։ Անշուշտ մշակույթի ոլորտում կարելի է որոշ գործառույթներ առևտրականացնել չափավոր, բայց ամբողջ մշակույթի դաշտը ինքը շատ նուրբ է, շատ չափազանց նուրբ, եւ որևէ անհարկի փոփոխություն կարող է քանդել ամբողջ համակարգը, առանց այդ էլ որոշ գրադարանների ոլորտում, թանգարանների ոլորտում մենք համակարգային մոտեցումներ օրենքով, քանի որ օրենքներն էլ կար են, չենք ցուցաբերել։ Այսպիսի մոտը ես հիշում եմ ժամանակին 97 թվականին, երբ աշխատում էի, նախարարը հաշվետվություն էր տվել այն ժամանակվա նախագահին, եւ ես թղթերիս մեջ նույնիսկ հիմա ունեմ, նախագահը ասել էր, որ մշակույթի ոլորտը շատ նուրբ ոլորտ է, եւ այստեղ փոփոխությունները, բարեփոխումները պետք է անել շատ մտածված, եւ ամեն ինչ փողի հետ
չպիտի կապել։ Այստեղ նաև քանդվում են ֆինանսավորման մեխանիզմները, ինչ որ ֆինանսական սկզբունքներ են դրվում այս օրենքում, ֆինանսավորման կարգեր, նախ դա մշակույթի ոլորտում լիազորված մարմնի իրավասությունը չէ։ Երկրորդը, մշակութային համայնքային պետական կազմակերպությունները սուբսիդավորվում են, և սուբսիդիայի մի տեսակ է նաև դրամաշնորը, որ նպատակային հատկացում է և սուբսիդիա։ Եթե չլինի սուբսիդիա, ապա ծառայությունների գները և ենթադրենք տոմսերի գները, հիմնական գործունեության գները կթեռնեն, կբարձրանան, չգիտես ինձ, դրա ոչտեղ։ Դրա համար պետությունը սուբսիդավորում է, որովհետև մշակույթի ոլորտում ունի պարտավորություն։ Եվ ասել, որ գիտեք, թանգարանագիտությունը մութ, չգիտեմ, ասպարեզ է, չգիտեմ, փող չեք աշխատում, անընդհատ նույն բանն են ցուցադրում։ Թանգարաններում ընդհանրապես հիմնական ցուցադրությունը փոխվում է 2-ից 3% տարեկան։ Եվ լավորիչ չէ, որ չեն փոխում, որովհետև մշակույթի նախարարությունը ունի բազմաթիվ գործառույթներ, և ամբողջը բերել հիմա էլ թույլտվությունների մեխանիզմ դնել, ենթադրենք հուշանվերներ պատրաստելու համար տալ այս, որպեսզի տաս հետո այս հիմնադրամին հուշանվերային տնտեսության կազմակերպումը կամ թատրոնների գործառույթները կամ թանգարանների գործառույթները, սա աբսուրդ է, որ ինչպես ստեղծագործական գործունեությունն է սերտորեն կապված մշակութային գործունեության հետ, այնպես էլ մշակութային կազմակերպության տնտեսական գործունեությունը սերտորեն կապված է հիմնական գործունեության հետ։ Իզուր չէ, որ ձեռնարկատիրական գործունեություն, երբ մշակութային կազմակերպությունը իրականացնում է, գրում են, որ այս ձեռնարկատիրական գործունեությունը պետք է համապատասխանի և ծառայի նրա հիմնական գործունեությանը։ Իսկ այստեղ օրենքում նաև ֆինանսական մեխանիզմներն են քանդում, ինչը որ իրենց համար շատ լավ հնարավորություն է, օրինակ գրված է, որ սուբսիդիայի հաշվարկման կարգը մշակութային կազմակերպությունների պետք է հաստատի կառավարությունը, սա միայն ողջունելու բան է, մինչև օրս այս կարգը չի եղել, որպիսի հաստատի և ֆինանսների նախարարության հետ համատեղ նվազագույն գնի հաշվարկներ անի։ Ինչով ենք մենք զբաղված, անկեղծ ասած ես չգիտեմ։ Տպավորություն է, որ այս փոփոխությունները հիմնականում Նիկոլ Փաշինյանի գաղափարների արդյունքն են, նույն օրինակ ազգայինի հետ կապված, նույն հայոց պատմությունը փոխվի Հայաստանի պատմություն, և այսօր էլ մեկ այլ կոչով է հանդես եկել, ասում է Հայաստանի Հանրապետության կոչը սեփական քաղաքացիներին այստեղ կացնե, և հետո բացատրել է, որ այո, հայրենում հացել բայկա իրականում։ Ամեն դեպքում այս ամեն ինչը ինչ նպատակ ունի։ Ես անդրադարձել եմ Հայաստանի պատմություն և հայոց պատմության հետ կապված խնդրին հոդվածով, ես ասեմ, եթե նախ հացել բայ, ուծե ինչ-որ մի էլեկտրոնային բարերանում կա, ամենայն դեպս ինքս բանասեր եմ, ոչ Էդվարդ Արայանի ժամանակակից հայրենի բարերանում, ոչ Ստեփանոս Մալխասյանցի կարծեմ, և ոչ էլ լեզվի ինստիտուտի կողմից բացատրական բարերանում դժվար թե լինի այդպիսի բար, կարելի է նոր իմաստ էլ դնել դրա մեջ, ինչպես սիրում է գերագույն գլխավորը կամ գլխավոր գերագույնը, այսպես ասեմ, ասել, որովհետև նաև հանձնարարվեց, թե ես հանձնարարել եմ լեզվի տեսչությանը, որպեսզի արգելոց կամ արգելանոց բարը փոխվի, սա չգիտեմ լաս թե խնդաս, բայց արգելոց բարը ի տարբերություն հացելի գրաբարից ավանդված բար է, շատ համահունչ է նաև օտար բարերին, որով որ օգտագործում են արգելոցի համար, դիցուք զապավերնիկը, արգելոց նշանակում է վայր տեղ, որտեղ բուսական և կենդանական աշխարհի պահպանությունը պետության կողմից, պետությունը պահպանում է այդ բուսական և կենդանական աշխարհը կուսական բնական վիճակում։ Այս արգելոց բարի արմատով ունենք վանքարգելոցը, որը նշանակում է Մենաստան, կուսանոց։ Նաև զապավեդնիկի իմաստն է դա տալիս, այսինքն ավետյաց, կուսական, այնպիսի վիճակում, որը որ պետք է պահպանես, այսինքն ես չգիտեմ, Նիկոլ Փաշինյանն է դա ասում, թե չէ, բայց կարծում եմ, որ գերագույն գլխավորի կամ գլխավոր գերագույնի կողքի մարդիկ հավանաբար
այսպես մոդայիկ երևալու համար նրան ինչ-որ բաներ են ասում։ Եվ նա առանց խորանալու ինչ-որ բավերից է խոսում և խոսում է, որ շատ լավ տիրապետում է հայոց լեզվի տարին, ոգուն, չգիտեմ ինչին, և open-minded մարդ է, այսինքն ինքը թարգմանում է բաց մտքով, կուզենայի, որ բոլորը հայոց լեզվի հետ առնչվող խնդիրներում ավելի լայնախոհություն ցուցաբերեն, լինեն իրականում լայնախոհ, առանց օտարալեզու բառեր կիրառելու և անուղղակիորեն կամ ուղղակիորեն սխալ թարգմանելով։ Բայց դուք այս ամեն ինչում հատուկ միտում տեսնում եք կամ քաղաքական նպատակներ, օրինակ այստեղ հացել, այստեղ հաց, այստեղ սա շատ վատ մեսիջ է, այսպես մենք սա թափառական հրեային բնորոշ բան է, այստեղ հաց, այստեղ կաց, ուրիշ տեղ էլ կարող են հաց տալ և ավելի լավ, ինչ անեն, գնանք այդտեղ, դե ասում եմ այստեղ է հացը, այստեղ կաց, դե այստեղ նայած, եթե դու որ գրամոլ ես, եթե դու քեզ համար հոգևոր արժեքներ չկան, ինչ տարբերություն այստեղ հաց կուտես, թե այնտեղ հաց կուտես։ Ես կարծում եմ, որ մենք այս օրենսդրական փոփոխություններով, այս փոփոխությունները կարծես թե միտումնավոր գտնում են ինչ-որ մի բաց տարածություն ըստ իրենց, լյուֆթ, հետո հասնում ենք մինչև լոֆթի, ինչը որ գրադարանների օրենքում կար, բայց կապ չուներ, լոֆթը ոչ է, ձեղնահարկ է, վերնատուն է, վերնահարկ է, բայց այս գրադարանների առումով էլ հետագայում պիտի մտնի գրադարանների մասին օրենքը, ասեմ, եթե դուք ուզում եք ժամանակակից գրադարաններ ստեղծել, դա մոդելային գրադարանն է, գրադարանի օրինակելի տիպային կանոնակարգ պիտի հաստատեք, ռազմավարություն ունենաք, և եթե այս արտապատվիրակումները չարդարացված են, թե հաշվապահական հաշվարման մասով, թե գործառույթները տեխնիկական անձնակազմի վերցնենք և միայն թանգարանները կամ թատրոնները զբաղվեն ստեղծագործական գործունեությամբ, ստացվում է այնպես, որ ըստ տեղեկանքի տնօրենը մշակութային կազմակերպության, դա ևս տեխնիկական աշխատող է, սա բացարձակ անգիտություն է, որովհետև տնօրենը պետք է, այո, լինի կառավարիչ, բայց նաև մշակույթի մարդ պիտի լինի, նա չի կարող կառավարել։ Ես միտեղ քնություն էի անձնում, ասացին, որ մեզ պետք է կառավարիչ, ոչ թե մշակույթի գիտակ, ոլորտի գիտակ, այսինքն կառավարիչով չէ, այդ կառավարիչներն էլ կարող են գալ նստել և ոչինչ չանել, որովհետև չեն հասկանում, որպեսզի եթե մի շարժում անեն, ապա այդ կազմակերպության առաստաղը կթափի իրենց գլխին, որովհետև չեն պատկերացնում ինչ։ Իսկ ձեր դիտարկումները առհասարակ հաշվի առնվում են, կա հարթակ, որտեղ խոսում քննարկում են այս հարցերի շուրջ, թե իրենք որոշում։ Գիտեք, մենք ունենք այսպես հայկական պետություն նախաձեռնություն, որը որ քննարկեց թանգարանների օրենքը, և էլի մենք այսպես ակտիվ ենք ժամանակ առ ժամանակ, բայց խնդիրն այն է, որ ասողին լսող է պետք, եթե մարդիկ չեն ուզում լսել, ի վիճակի չեն լսել, ինչ անես, ես ցավով եմ ասում սրա մասին, սա նրանց ողբերգությունն է, իրականում չլսող մարդկանց ողբերգություն է, և այս ողբերգության մեջ ենք մենք ապրում, սա։ Շնորհակալ եմ զրույցի համար։ Խնդրեմ, ես եմ շնորհակալ։ Զրուցակիցս Հայաստանի Հանրապետության մշակույթի նախկին փոխնախարար Կարեն Արիստակեսյանն էր, շարունակեք մեզ հետևել, կհանդիպենք։